Պարոն Սարգսյան, վարչապետը մի հատ մեր ուղիղ ասել է, քաղաքացիական պայմանագիր, ներողություն, Արեգ ջան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում նախ ամիսներ առաջ խիստ նկատողություն է հայտարարվել պարոն Սարգսյանին, դա ունեցել է կոնկրետ պատճառ, հետևել են իրավական ընթացակարգեր և Սարգսյանի շահերից չի բխում, որ այդ քննարկումը հանրայնացվի։ Ինչ նկատողություն եք ստացել, ինչու, և այն հարցին էլ պատասխանեք, արդյոք դա նշանակում է, որ Փաշինյանը կամ ստում է, կամ մոլորված է ձեր մասին հայտարարություններում։ Ես սրա մասին տարբեր առիթներով խոսել եմ։ 2025 թվականի մարտի 6-ին Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դիմել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը ինձ պատասխանատվության ենթարկելու պահանջով և ներկայացրել է իր հիմնավորումները կամ իր հիմքերը, ինչու է նա նման բան պահանջել։ Ինձ հրավիրել են քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ամիսներ շարունակ այդ հարցը քննվել է և կայացվել է որոշում, ինչի մասին վարչապետը ասաց, ինչը ես չեմ ընդունում։ Ես ընդունում եմ, որ իմ գործունեության հետևանքով, այո, պետք է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինձ առնվազն շնորհակալություն հայտներ և դուք ասացիք, նաև կարող էր մեդալ տալ, դեմ չէի լինի, բայց ես ստացել եմ խիստ նկատողություն, ինչը ես չեմ կարող ընդունել, և եթե կան փաստեր, որոնք հակառակի մասին են վկայում, կխնդրեմ դրա մասին հրապարակեն, ես առիթ կունենամ ավել պատասխանելու, բայց այս պահին չեմ ուզում բացել այն քննարկումը, որը տեղի է ունեցել ամիսներ շարունակ, եթե կլինեն սրա հետ կապված հարցեր կամ կլինեն գործընկերներ, ովքեր կորոշեն կամ կասեն, որ եկեք ամբողջությամբ հանրայնացնենք, ես միայն ուրախ կլինեմ։